Est-ce qu'on... Ah, c'est bien. Ah, c'est bien. Ah, c'est bien. Ah, c'est bien. Hello Ali. Robo Robo. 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 C'est Thank you.
Ese khasa vatsu. Gyorchan. Lehet. Het. Na, verichay artsu. Shat kapets. Shatit. Shatit, shatit. Bas kapayshi te. Harvats demitsas stats'e, vor pay lava, bats. Chepay. Chepay, menak et shatin che, kpoki shite. Esi. Jor, trosi zeru, kawa kedy trosę. Esko. Esko, esko. Good. Trosi zeru, tager, kawa kedry. Չի քաշ, մուժի չի պատում, հերո։ Ախպեր հետ էլի հետ։ Չի կարա։ Չի կարա, ես ասում եմ, չէ, հետևից պետք է քաշես։ Ձոր, բերեք ուշտանս քեթը քեթ։ Բայց հետևից բարձրացնի։ Իսկ ո՞նց կարողա դեպի դեպի քաշել։ Դե քաշես դե շատ որ ենք։ Օրտել։ Դե քաշի բարձրացնի։ Ես բանը լրի գետինես դու կո։ Հա, բա դրա մասը էլի ճիշտ է, հետևից բարձրներ։ Ja, toll! Hey, Tommy, Tommy! Apes! Trotz die Zettel! Herru, herru! Wagen schon, trotz die Zettel! Wo ist Kadres, Kadres? Ich schaue per Ti! Ես ես անգնելու է, կամ իրա բանով եկալու է, անգնելու է։ Արդ կայնի մեջ դեմթալ ենք են են։ Բաս կենի հավ, ինկե պասիստ է, ինկե պասիստ է գնդի է։ Ժողովորդ, լայ շատ որ եք, մի կոնիք էլ բանին եք, ձեր մերթար եք ամետ միանից, դավա� Տարոսը հետը խիչ ծկը։ Բեջ է ծկի։ Բան արիք, վերց եք, դավայ, կպեք։ Դավայ, Հետ Так и порнал.